հավատը երթևեկում է բարձրացքով նախատեսված ամրագոտիները չամրակապված վիճակում։ 36-198 Նիսանի վարորդ, առաջանակ ազատ հատվածում կկանգնեք։ Հայաստանում պարեկային ծառայության ամբողջական ձևավորումից հետո հասարակության անվտանգության մակարդակը բարձրացել է, հայտնում են պարեկային ծառայությունից։ Ներկայանանք, ներկայացնենք իրավախախտումը եւ արձանագրենք։ Չամրակապված վիճակում վարելու համար էլ ենթադրումը տուգանքի նշանակում 10,000 դրամի չափով եւ 1 տուգանային միավոր։ Դեկտեմբերի վերջից պարեկային ծառայությունը սկսեց գործել Հայաստանի բոլոր մարզերում։ Նախորդ տարվա ընթացքում 676,276 արձանագրություն է կազմվել։ Ամրագոտու հետ կապված 84,328 արձանագրություն, մկեցված ապակիների հետ կապված 37,000 արձանագրություն, հետյոտն ոչ-սահմանված վայրով անցնելը 17,195 արձանագրություն, ծխախոտով վարելու դեպքում 22,576 արձանագրություն, ոչ սթափ տրանսպորտային միջոց վարելը 15,179 արձանագրություն, արագության գերազանցում 27,887 արձանագրություն։ Պարեկային ծառայության պետը նշում է, որ թվերի այսպիսի պատկերը պայմանավորված է Արցախից բռնի տեղահանված հայրենակիցների ներհոսքով։ Հայաստանը մուտք գործել մոտ 20,000 տրանսպորտային միջոց։ Վերջին 10 տարվա ընթացքում տրանսպորտային միջոցների թիվը 510,000-ից հասել է 950,000-ի։ Ճանապարհային պատահարների ամենամեծ պատճառներից մեկը տրանսպորտային միջոցների մեծ քանակությունն է։ Խախտումներ լինում են հավասարապես թե տղամարդկանց, թե կանանց մասնակցությամբ։ Ավագ սերժանտ Լիլիթ Գրիգորյանը կին վարորդներից գողություն չի հայտնում, ասում է, որ կարծրատիպը թե կին վարորդներն են ստեղծում վթարային իրավիճակ եւ մեքենա վարելու գործում հմուտ չեն, արդեն կոտրվել է։ Ավելին նշում է, որ կանայք ավելի զգոն են, միտումնավոր խախտումներ չեն անում։ Նրա խոսքով ճանապարհային պատահարներ ավելի շատ լինում են մայրաքաղաքի ծայրամասերում, քան կենտրոնում։ Երթևեկությունը մեր քաղաքում արդեն մի բոլոր տեղերում է խի, որպես այդպեսին առանձնացված չի, միգուցե երևի կենտրոնում կարգ ու կանոնն են ավելի ճիշտ պահում քաղաքացիները։ 2024 թվականը հայտարարված է ճանապարհատրանսպորտային պատահարների նվազեցման տարի, պատահարները կանխելու աշխատանք է իրականացվում։ Հիմնականում երեկոյան ժամերին, գիշերային ծառայության ժամանակ արձանագրվում է ոչ սթափ վարորդները, իրենց հետ լավ լեզվում գտնում, ոչ մի խոչընդոտ, որպես ոչ սթափ վարորդ ոչ մի անգամ չեմ հանդիպել։ Պարեկային ծառայությունը չի սահմանափակվում միայն պատահարների կանխմամբ կամ արձանագրմամբ։ Նախորդ տարի պարեկները 3865 հանցագործություն են բացահայտել, որից 1811-ը թմրամիջոցների հայտնաբերում։ Զենք զինամթերքի հայտնաբերում 226 դեպք, սառազենքի հայտնաբերում 713, խուլիգանության 168, կաշարքի 44 դեպք։ Երևի դու արդեն մեր հանրությունն էլ տեղյակ է, որ պարեկային ծառայության հիմնակարներից մեկը դա կոռուպցիայի դեմ կանխարգելումն է, եւ 44 դեպք ունենք, երբ որ քաղաքացիները պարեկային ծառայողներին գումար են առաջարկել եւ տեղում ձերբակալվել են եւ իրականացվել է, ներկայացվել է համապատասխան բաժին։ Գողության 131 դեպք, Կողոպուտի 6, Ապորենի ծառահատում եւ ինչպես նաեւ հետախուզվողների 39 դեպքի հայտնաբերում։ Չնայած ծանրաբեռնված ու պատասխանատու աշխատանքին, պարեկային ծառայողների օրը հետաքրքիր է անցնում։ Զավեշտալի դեպքերի հաճախ են ականատես ու մասնակից դառնում։ Մի անգամ մեկի կանգնեցրեցինք, մոտիկացա, ներկայացա, այս մարդը դեմքից չի նայում, տղա էր։ Ասում եմ, խնդրում եմ, էլին ապառնիկի տասակ, ասում եմ, ինչի համար, ասում եմ, ամաչում եմ, որ ինձ կին տեսու, չնկատողություն է սա պիտի անի, ասում եմ, մի ներկայացրու, ինչ խախտում եմ, խնդրում եմ, ասում եմ, գնան ապառնիկի տասը թող գա։ Վարչական իրավախախտումների ու հանցագործությունների կանխման ու բացահայտման նպատակով արդեն մի քանի ամիս է Սևանալջի մակերևույթին ու Առափնյա հատվածներում գործում է մասնագիտացված պարեկային ծառայությունը։ Ամռան ընթառաջ հսկողությունը էլ ավելի կուժեղանա։ Հատուկ ուշադրության կենտրոնում կլինեն նաև լողափերը։ Ջրային պարեկային ծառայությունը սկսել է գործել դեկտեմբերից։ Աշխատանքային 4 ամսվա ընթացքում Ապորինի ձկնորսության 4 աղմկահարույց դեպք է բացահայտվել, 1500 կիլոգրամ սիգի արգրավել, և սա դեռ ամենը չէ։
Ունենք թմրանյութի հայտնաբերում, զենքզինամթերքի հայտնաբերման դեպքեր, լճից ավազի արտահանման ու տեղափոխման դեպք ունենք, բացահայտում ունենք, կեղծ վաղորդական վկայականի դեպք ունենք, ամրանընդառաջ նախատեսում ենք լողափերում լճի վրա իրականացնել ծառայություն։ Ջրային պարեկային ծառայության աշխատակիցները նշում են, որ ջրի վրա իրականացվող ծառայությունները բազմակողմանի են։ Ահագին բաներ կհասկելու, ասենք առանձնաբավարման իրավունքի նաև լողամիջոց վարելը, ոչ թե վիճակում լողամիջոցը վարելը, ապօրինը այդ ձկնորսության հետ կապված, ասենք այդ միջոցներին տիրապետելը։ Բոլոր պարեկներն անխտիր վերապատրաստվել են, նավավարման դասընթացներ են անցել, որից հետո միայն սկսել են ծառայությունը։ Փորձառությունը նավավարման հետ կապված է, որ նախկինում չեմ ունեցել, հիմա արդեն նավարման հետ կապված լավ մտածել ենք։ Պարեկային ծառայությունը ուշադրության կենտրոնում է պահում լավագույն ծառայողներին։ Նախորդ տարի այդ կոչմանն արժանացած Խաչիկ Հովանիսյանը պնդում է, որ լավ պարեկ լինելու համար առաջին հերթին բարեխիղճ ու նվիրումով աշխատելն է։ Աշխատանք ոչ թե զուտ ծառայողական պարտականություն, այլ աշխատանք, որին դու հավատում ես։ Ասպրոմ Սարատիկյան, Արման Թովմասյան, Կարեն Բաղդասարյան, Կիրակնորյալ ուրեր։